Bref, this was Tambolor Lavek. Sksmen Franserenin Nordase, Harurisum Benutagrakan, Barrel Franserenum, Barreri Mechkalinen, Atakan, Nerkalinen, Nayev Bayer, Rident Harakatar der Banerov, Voronk Franserenum Hamormen Atakaner, but yes Vernagir Chamder Latakaner, Canivor Vestai, Vorzezanit Chater, Kassen, Orderank Atakaner Chen, Adrank Harakatar, Kam, Alder Bayneren, Oaki Drank Benutagrumen. Այս բարերը օգտագործվելու են մարդկանց կամ առարկաները կամ երևույթները բնութագրելու համար, եղեք ուշադիր, վերցրեք տետրեր և գրիչներ և մի մոռացեք կատարել գրառումներ։ Իսկ դրանից առաջ մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին, որպեսզի տեղյակ լինեք նորություններին և կարողանաք հետևել բոլոր տեսանյութերին։ Մաղթում եմ հաճելի դիտում, սկսեցինք։ Առաջին բառը accessible նշանակում է հասանելի, հասանելի ինչ-որ մի վայրի իմաստով, երբ մտնում ենք ինչ-որ մի տեղ և այդ տեղը մեզ համար հասանելի է և կարող ենք մուտք գործել։ Կասենք այդ տեղին կամ վայրին accessible։ Հաջորդ բառը agile, agile ֆրանսերենում նշանակում է արագաշարժ, ճարպիկ, արագ շարժվող, agile, արագաշարժ։ Հաջորդ բառը affable, affable, բարեհամբույր, ուշադիր եղեք հայերեն բառին նույնպես, որովհետև շատերը այս բառը կարդում կամ արտասանում են բարեհամբույր, բայց այն այդպես չէ, այն կասենք բարեհամբույր, affable, բարեհամբույր, accueillant, accueillant բառը նույնպես նշանակում է բարեհամբույր, բայց այն իմաստով, երբ ինչ-որ մեկը օրինակ ձեր տուն է գալիս և դուք նրան դիմավորում եք և դիմավորում ողջունում եք բարեհամբույր կերպով, այդ դեպքում կասենք բարեհամբույր, երբ դիմավորում են մարդկանց սիրալիր կերպով, կասենք accueillant. Եթե տեսնում եք, որ բարի մոտ պակագծերի մեջ ինչ-որ տարկա կամ մի քանի տարեր կան, ապա բացատրում դա ինչի համար է, ունենք ֆրանսերենում ածականներ, որոնք օգտագործվում են, կարող են օգտագործվել արական և իգական սեռի գոյականի հետ։ Երբ, օրինակ, accueillant բառը օգտագործում ենք արական սեռի բառի գոյականի հետ, կդնենք accueillant առանց վերջին ը տառի, իսկ երբ այն գործածում ենք իգական սեռի գոյականի հետ, կդնենք accueillant avec, կներեք, վերջին ը տառի հետ։ Սա ֆրանսերենի արական և իգական ածականները տարբերելու համար է, այսպիսով եթե տեսնեք, ես նույնպես կնշեմ, եթե տեսնեք իմացեք, որ դրա համար է և առաջինում բառը ես միշտ դնում եմ արական սեռով, իսկ փակագծի մեջ դնում եմ այն վերջավորությունը, որը բառը կստանա, եթե փոխվի իգական սեռի։ Հուսամ պարզեր, անցնում ենք հաջորդ բառին։ Agréable, հաճելի։ Օրինակ այս բառում չունենք փակագծի մեջ գրված տառեր, որովհետև երկու սեռերի համար էլ նույնն է մնալու։ Agréable, հաճելի։ Aimable, ընկերասեր։ Aimable, ընկերասեր։ Ambitieux, ունենք ambitieux արականի դեպքում և ambitious իգականի դեպքում, նշանակում է հավակնոտ փառասեր, ambitious կամ ambitious։ Apaisant, այստեղ ունենք արականի դեպքում apaisant և իգականի դեպքում apaisant, եթե բառի վերջում ունեք, եթե բառի վերջում ունենք ձայնավոր տառ, ապա ձայնավոր տառից առաջ գրված բաղաձայնը արտասանվելու այսպիսով կլինի apaisant
կներեք իգական սեռի դեպքում, նշանակում է հանգստացնող, խաղաղեցնող։ Ասերտիվ կամ իգականի դեպքում ասերտիվ, ուշադիր եղեք արտասանությանը, ասերտիվ և ասերտիվ, նշանակում է հաստատակամ։ Հաջորդը, աստուսիը և աստուսիըզ, աստուսիը, աստուսիըզ, խելացի։ Ատանտիվ, արական և ատանտիվ, իգական, նշանակում է ուշադիր։ Օդասիը, արականի դեպքում և օդասիըզ, իգականի դեպքում, համարձակ, այսպիսով, օդասիը, օդասիըզ, համարձակ։ Օտոնոմ, նշանակում է ինքնավար, օտոնոմ, ինքնավար, ավնան, արական և ավնանտ, իգական, նշանակում է հաճելի, ավնան կամ ավնանտ, հաճելի, ավանչյուրը, և ավանչյուրըզ, արկածախնդիր, ավանչյուրը և ավանչյուրըզ, արկածախնդիր, բո և իգականի դեպքում կդարնա բել, նշանակում է գեղեցիկ, արականի դեպքում որինակ եթե ուզում եք նշել, որ տվյալ տղամարդը գեղեցիկ է, կասենք իլ է բո, երբեք չենք ասի տղամարդուն իլ է բել, երբեք չենք ասի, իսկ աղջկա կամ կնոջ դեպքում կասենք էլ է բել, և չենք ասի էլ է բո, ուրեմն արականի դեպքում բո և իգականի դեպքում բել, նշանակում է գեղեցիկ։ Բիենվեյան կամ բիենվեյանտ, հոգատար, այն մարդը, ով հոգ է տանում իրերի կամ այլ մարդկանց մասին, բիենվեյան կամ բիենվեյանտ, հոգատար, բրիան կամ բրիանտ, պայծար, բրիան կամ բրիանտ, պայծար, կալմ, հանգիստ, կալմ, հանգիստ, կապտիվան, գրավիչ, կապտիվան, գրավիչ, շալերը կամ շալերըզ, նշանակում է ջերմ, տակ, շալերը կամ շալերըզ, ջերմ, տակ, շաղման կամ շաղմանտ, հմայիչ, շաղման կամ շաղմանտ, հմայիչ, կոմբատիվ կամ կոմբատիվ, մարտական, կոմբատիվ կամ կոմբատիվ, մարտական։ Անցնենք հաջորդին, կոմյունիկատիվ և իգական սեռում կոմյունիկատիվ, հաղորդակցական, հաղորդակցային կամ հաղորդակցական, կոմյունիկատիվ, կոմյունիկատիվ, հաղորդակցական։ Հաջորդ բառը, կոմպրեհենսիվ կամ կոմպրեհենսիվ, հասկացող, հասկանալի, հասկացող, կոմպրեհենսիվ կամ կոմպրեհենսիվ, կոնսանտրե, սրանք հարակատար մեր բայերի հարակատար դերբայներն են, երբ օրինակ ինչպես անցել ենք մեր դասերում, երբ օրինակ
Passé composé, ժամանակա ձևով խոլովում ենք վայերը, կասենք. Ես կենտրոնացած եմ. Կասենք. Je me suis concentré. Se concentré. Կենտրոնանալ. Je me suis concentré. Եվ այդ concentré-ն հենց այս նույն concentré-ն է, նշանակում է կենտրոնացած. Ունենք արականի ժամանակ. Concentré, առանց վերջին փակագծի ը-ի եւ իգականի ժամանակ այս ը տառը ավելանում է վերջում։ Այսպիսով concentré, կենտրոնացած։ Concerné, վերաբերող, concerné, վերաբերող։ Conciliant, կամ conciliant, հաշտատար, հաշտեցնող, այն մարդով միջնորդ է հանդիսանում հաշտեցնելու նպատակով, conciliant կամ conciliant, հաշտատար, confiant կամ confiant, վստահ, confiant կամ confiant, վստահ։ Այս բառի արտասանությունը կարող եք ասել, որ դժվար կլինի, բայց դժվար չէ, այն արտասանենք հետևյալ կերպով. Consciencieux, արականում, և consciencieuse, իգականում, նշանակում է բարեխիղճ։ Ուշադիր եղեք, consciencieux կամ consciencieuse, բարեխիղճ։ Հաջորդը, convaincant, կամ convaincant, նշանակում է համոզիչ, convaincant կամ convaincant, համոզիչ, կոոպերատիվ կամ կոոպերատիվ, կարող եք նույն ձևով թարգմանել կոոպերատիվ հայերենում, բայց ավելի հայերեն լինելու համար նշանակում է համագործակցային, կոոպերատիվ կամ կոոպերատիվ, համագործակցային, courageux կամ courageuse, համարձակ, courageux կամ courageuse, համարձակ, courtois կամ courtoise, նշանակում է բարեկիրթ, քաղաքավարի, courtois կամ courtoise, բարեկերտ քաղաքավարի, կրեատիվ կամ կրեատիվ, նույն կրեատիվ բառն է, իսկ ավելի հայերեն ստեղծագործ, կրեատիվ կամ կրեատիվ, ստեղծագործ, curieux, ուշադիր, curieux կամ curieuse, հետաքրքրասեր, curieux կամ curieuse, հետաքրքրասեր, débrouillard, débrouillard, նշանակում է հնարամիտ, այն մարդուն կասենք այսպիսին, ով ելք է գտնում ցանկացած իրավիճակից դուրս գալու համար, débrouillard, débrouillard, հնարամիտ, դելիկա կամ դելիկատ, նուրբ, դելիկա կամ դելիկատ, նուրբ, անցնենք հաջորդին, դետերմինե, դետերմինե, այս բառը դետերմինե բայը ֆրանսերենում անորոշ կերպով նշանակում է որոշել, եթե ես ասեմ, որ «Je suis déterminé», ես վստահ եմ, ես որոշված եմ, այսինքն ես արդեն որոշել եմ, որ անելու եմ հետևյալ քայլը, «Je suis déterminé», այստեղ գրել եմ վստահ, ճշգրիտ, ճշգրիտ այն իմաստով, որ դա արդեն ճշգրիտ է, որ ես վստահ եմ, որ ես անելու եմ այդ քայլը, «Pressé» կամ ճշգրիտ, այսպիսով «déterminé», վստահ, «dévoué», նվիրված,
dévoué, navirvat, direct, nashanakume, ouvrir. Isk, on encarta étudiant, indirect, nashanakume, ouvririeterov, indirect, ouvririeterov, direct, ouvrir. Discipliné, discipliné, karkapa. Ça quand on la chakerneri, homar yep karkapa chakerner kan kaseng vornerang discipliné en. Discret, kam discrète, zusp. Discret, kam discrète, zusp. Dissert, kam dissert. Ça aim mars ne ofrosum es sahun kelpov. Եվ խոսում է շատ լավ, օրինակ կարող ենք ասել այն մարդկանց, ովքեր խոսում են այլ լեզվով եւ խոսում են շահուսահուն կերպով, կասեն, որ նրանք խոսում են dissert կերպով կամ dissert կերպով. Disponible, հասանելի, ազատ. Disponible, հասանելի եւ ազատ այն իմաստով, օրինակ կարող եմ հարցնել, արդյոք դու ազատ ես վաղը հանդիպում նշանակելու համար կասեմ Est-ce que tu es disponible pour un rendez-vous pour demain? Այսինքն դու արդյոք ազատ ես կամ հասանելի ես վաղվա հանդիպման համար disponible. Սա աշխատանքային աշխատանքի ժամանակ շատ օգտագործվող արտահայտություն է, քանի որ աշխատանքի ժամերի շատ են հանդիպումներ եւ այլն։ Եվ շատ ենք օգտագործում disponible հասանելի կամ ազատ բառը։ Դու կամ դուս փափուկ դու կամ դուս փափուկ ça կարող ենք ասել մաշկի համար, օրինակ փոքրիկ երեխաների մաշկը la peau est trop douce trop douce դու դուս Papouk. Droit. Ourir. Droit. Ourir. Drôle. Zvarjali. Titareli. Drôle. Zvarjali. Dynamique. Nishanakme dynamique. Charjoun. Dynamique. Efficace. Արդյունավետ։ Նույնքերպ կունենանք գոյական այս բառի, կլինի efficacité, արդյունավետություն։ Իսկ այս դեպքում ունենք ածականը. Efficace, արդյունավետ։ Eloquent, կամ eloquent, խոսուն։ Երբ ինչ-որ մեկը ինչ-որ բան է պատմում, կարող ենք ասել դա շատ խոսուն է։ Օրինակի համար eloquent, կամ eloquent, խոսուն։ Empathique, կարեկցող, օգնող, empathique, կներեք արտասանության համար, empathique, կարեկցող, օգնող, encourageant, կամ encourageant, ուսադրող, ուստվող, encourageant, կամ encourageant, ուսադրող, endurant, կամ endurant, դիմացկուն մի բան, որը շատ երկար է դիմանում, շատ երկար է մնում, endurant, կամ endurant, դիմացկուն, էներգիկ, կասեմ էներգետիկ, էներգիայով, էներգիայով լեցուն, էներգիկ, էներգետիկ, անգաժե, Պարտավորված, երբ ինչ-որ մեկը պատասխանատվություն է վերցնում իր վրա, ինչ-որ գործ անելու համար, նա պարտավորված է, il est engagé. Entreprenant, կամ entreprenant, ձեռնարկատիրական, entreprenant, կամ entreprenant, ձեռնարկատիրական, այստեղից էլ կունենանք entreprise, ձեռնարկատիրություն բառը. Կամ entrepreneur ձեռնարկատեր
այս դեպքում ացականը entrepreneur կամ entreprenante ձեռնարկատիրական Équilibré, Havasarakashervat. Équilibré, Havasarakashervat. Équitable, Artar. Équitable, Artar, Havasar. Éveillé, Artun. Éveillé, Artun. Expressif, comme expressive, artahaitich. Expression, ou n'en qu'expression, artahaitution barra, est-ce dratakan, expressif, comme expressive, artahaitich. Fidèle, havatarim. Fidèle, havatarim. Flexible, chokun. Այս բառը անգլերենում եւս կա flexible ճկուն fort կամ fort ուժեղ այսպես fort կամ fort ուժեղ généreux կամ généreuse մեծահոգի généreux կամ généreuse մեծահոգի Gentil comme gentille. Gentil comme gentille. Si la lire, vous avez dit que la carte est en train de Gentil comme gentille. Si la lire, comme bari. Habi, hamout. Habi, hamout. Hardi. Համարձակ Սա այն մարդն է, ով վտանգավոր իրավիճակներում ռիսկ է վերցնում ինքն իր վրա եւ համարձակություն է վերցնում եւ օրինակ կրակի պայմաններում փրկում է ինչ որ մեկին եւ այլ դեպքերում այսպիսով հաղդի համարձակ Օնետ ազնիվ Օնետ ազնիվ Humble, humble, honor. Hashtari paimanerum, inchpes, ishume cartasanutian daserit, yerpains kazbume barri, ein shot kichartasanvum, hamadia in chankartasanum. Humble, honor, humble, honor, humble, honor. Imaginatif. Comme imaginative, Yerevakayakan. Imaginatif, comme imaginative, Yerevakayakan. Impulsif, comme impulsive. Impulsif, nous avons dit que Tarkmanem Hayeren, et puis informé que Aranz Yishat Yerkal Barak Matatzelo, Inchor, Kaile Anum, Yevait Kaile, Vatitevankneri Karore, Hangetznel. Impulsif comme impulsif, arrange matatelo. Indépendant comme indépendante, encore. Indépendant comme indépendante, encore. Indulgent comme indulgente, néloramite. Indulgent comme indulgente, néloramite. Infatigable, infatigable, anchonj, des anchateri, yerevichuditen, tenche nashanakum anchonj barre, yeske batatrem, danashanakume, chihoknoch. Anchonj, yerp, informeke, chihoknum, infatigable, anchonj, chihoknoch. Influent, comme influente, asdétique. Influent comme influente, asdétique. Inspiré, Nerschenschwat, Vokeschenschwat. Inspiré, Nerschenschwat, comme Vokeschenschwat.
intelligent, comme intelligente, relative. Intelligent, comme intelligente, relative. Intuitif, comme intuitive. Intuitive, nous une barne, nous une tarkmanutune. Intuitif, comme intuitive. Juste, artar. Juste, artar. Logique, drama banakan. Logique, drama banakan. Loyal, havatarim. Եթե հիշում եք, հավատարիմ բառին եւս մեկ այլ համապատասխան ունենք ֆրանսերենում, կամ կլինի loyal, կամ կլինի fidèle. Fidèle կամ loyal դրանք հոմանիշներ են, loyal հավատարիմ. Lucide, հստակ. Lucide, հստակ. Malin, կամ maligne, խելացի. Ուշադրություն դարձրեք, որ այն փոխում է իր ձևը իգականում, malin կամ malign, խելացի. Marron կամ marrant, զվարճալի. Marron կամ marrant, զվարճալի. Mignon. Mignon, կասենք օրինակ փոքր երեխաներին, երբ նրանք փոքրիկ են եւ շատ լավն են, այե պասմենք շատ լավիկն է այդ իմաստով մինյո։ Մոտիվ է, մոտիվացված։ Մոտիվ է, մոտիվացված։ Նաչյուրել, բնական։ Նաչյուրել, բնական։ Օպտիմիստ, նույն օպտիմիստը հայերենում լավատես։ Օպտիմիստ, լավատես։ Օրգանիզե, կազմակերպված, երբ ինչ-որ մեկը շատ լավ կազմակերպված է, ամեն գործում օրգանիզե, կազմակերպված. Օրիգինալ, նույն ձևով օրիգինալ, օրիգինալ, օրիգինալ. Պեզիբլ, խաղաղ, ինչպես գիտեք, խաղաղություն բառը ֆրանսերենում պե, եվ խաղաղ ազգականը կլինի paisible, խաղաղ. Passionnant կամ passionnant, ուզիչ. Passionnant կամ passionnant, ուզիչ. Patient կամ patient, համբերատար. Patient կամ patient, համբերատար. Persuasif comme persuasive, hamozic. Persuasif comme persuasive, hamozic. Pétillant comme pétillante, pailor chorun. Pétillant comme pétillante, pailor. Poli քաղաքավարի, բարեկիրթ. Ունենք եւս մեկ բառ այս քաղաքավարի իմաստով, courtois կամ courtoise. Poli, քաղաքավարի. Polyvalent կամ polyvalent, բազմակողմանի. Polyvalent կամ polyvalent, բազմակողմանի. Punctuel ճշտապա, punctuel, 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 ճշտապա. Pondéré, հավասարակշռված, այս դեպքում կարող ենք ասել, որ բնութագրել այս բառով նաև մարդուն, երբ տվյալ մարդը շատ հավասարակշռված մարդ է, կասենք pondéré. Positif, կամ positive, դրական. Positif comme positive, drakan. Pratique, gortznakan. Pratique, gortznakan. Précis comme précise, tchjgerit. Précis comme précise, tchjgerit.
prévoyant. Comme prévoyante. Quand raté sort. Prévoyant. Comme prévoyante. Quand raté sort. Prévenant. Comme prévenante. Hokatar. Prévenant. Comme prévenante. Hokatar. Productif. Comme productive. Artadrorakan. Productif. Comme productive. Artadrorakan. Prudent. Comme prudente. Zgouche. Եթե ֆրանսիայում եք ապրում, ապա կարող է որ նկատել եք, օրինակ մետրոյում կամ տրամվայի մոտ, կանգառների մոտ, երբ ձայնային ազդանշանը անընդհատ ասում է «Soyez prudent», այսինքն զգույշ եղեք, զգույշ եղեք, prudent, զգույշ, կամ prudent. Raisonnable, խելամիտ, raisonnable, խելամիտ. Rassurant, comme rassurante, poussadroch. Rassurant, comme rassurante, poussadroch. Rationnel, comme rationnel, L-E, kavelas nengvertum. Rational, réaliste, irates. Réaliste, irates. Résistant, comme résistante, dimatskun, dimadror. Résistant, comme résistante, dimatskun. Résolu, lutvat. Résolu, lutvat. Հաջորդ բառը respectueux, կամ respectueuse, հարգալից. Respectueux, կամ respectueuse, հարգալից. Rigoureux, կամ rigoureuse, rigoureuse, խիստ. Rigoureux, կամ rigoureuse, խիստ. Sage, իմաստուն. Sensible, zgayon. Sensible, zgayon. Seren, handart. Seren, handart. Serio, comme sérieuse, lourde. Sérieux, comme sérieuse. Lourde. Serviable. Octacar. Serviable. Octacar. Sincère. Enquête. Sincère. Enquête. Sociable. Chopfort. Sociable. Chopfort. Social, hasarakakan, kam socialakan, social, hasarakakan. Soigneux, kam soigneuse, hokatar. Soigneux, kam soigneuse, hokatar. Solide, amour. Solide, amour. Souple, chukun. Եթե հիշում եք, այս բառի համար եւս ունեինք հոմանիշ, կամ flexible, կամ souple. Երկուսն էլ նշանակում են chukun. Souriant, կամ souriante, ժպտացող. Souriant, կամ souriante, ժպտացող. Spontané. Ինքնաբուխ, ինքն իրեն եկող, սպոնտանե, ինքնաբուխ. Սպորտիվ,
comme sportive, sportain, sportif, comme sportif, sportive, gnerek, sportain, stable, kayun, stable, kayun, sûr, vesta, sûr, vesta, talentueux, comme talentueuse, tarandavor. Ունենք եւս մեկ արտայ բար տաղանդավորի համար, կարող ենք ասել դուե, դուե կամ տալանտյո կամ տալանտյոզ տաղանդավոր, տնաս համար, տնաս համար, տոլերան կամ տոլերանտ համբերատար, տոլերան comme tolérante, hamperatar. Tranquille, hangist, tranquille, hangist. Travailleur, comme travailleuse, ashrata sera marto vashratume. Travailleur, travailleuse, ashrata ser. Veillant, comme veillante. Khizar, kajari, hamardzak, veyan, kam, veyant, khizar. Valeureux, kam, valeureuse. Sayev somanishem yuz bari nishanak ma hamardzak. Khizar, hamardzak. Valeureux, kam, valeureuse, hamardzak. Vigilant, kam, vigilante, zgon. Vigilant, comme vigilante, zgon. Volontaire, kamavor. Volontaire, kamavor. Vrai, chisht. Vrai, chisht. Capable, unak, antunak. Capable, unak. Absent, comme absente, batsaka. Absent, comme absente, batsaka. Mauvais, comme mauvaise, vat. Mauvais, comme mauvaise, vat. Propre, makur. Propre, makur. Froid, comme froide, tsurt. Il passe même tsurte, kasenk il fait froid, tsurte. Froid, comme froide, tsurt. Chaud, comme chaud, tak. Il passe même kasel iranak tak, kasenk il fait chaud. Chaud, comme chaud, tak. Sombre, mout. Sombre, mout. Dangereux, comme dangereuse, vetangavor. Dangereux, comme dangereuse, vetangavor. Եվ այսքանն էր այսօրվա դասը, շնորհակալ եմ հետևելու համար, եթե դուք եղել եք համբերատար, եւ հասել եք ինձ հետ մինչև այս դասի ավարտը, ապա կխնդրեմ, որ այս բարերից ինչ-որ մեկով նախադասություն կազմեք և թողնեք մեկնաբանություններում, իսկ ես կնայեմ և կասեմ, նախադասությունը ճիշտ է կառուցված, կարծյոք սխալներ կան, թե ոչ, այսպիսով, եթե համբերատար եք եղել, ապա կխնդրեի, որ մեկ նախադասություն կազմեք և դնեք մեկնաբանություններում, որպեսի զգամ նաև ձեր ակտիվությունը և որպեսի նմա տեսանյութեր ավելի շատ տեղադրեմ։ Շատ շնորհակալ եմ հետևելու համար, մի մոռացեք բաժանորդագրվել և սրտիկել տեսանյութերը, կհանդիպենք հաջորդ դասի ժամանակ։ Շնորհակալություն։